Գիրչիս էքսպերիմենտի պոլիտիկուրի ծենտրի ծեղրեմա ինտերնետիտ նարկոտիկուլի նիրթիերեմա ագրիցոտեմուլի բիոշեի ձինես գիրչիս լիդերեմի ացխադեմ են, ռոմ իմպիրով էպշիրոտեսատ մարիխուանաշետեն իստույսադամիան եմ սապատիմնեպեն Ամիտ գինդա գաչենոտ էր ինտիր ամերով, սինամտիտը շիոտեսաց շինեկաս ագտես ամիստով ասպածալովանիս դուկտորվի սավորովոն իմ ազմիշին կողանաժի էպծիան նարկոտիքեպս, սինամտեր շիամաս ակս էրտի կոնկետուլի շետեգի, միլիոնի լարիս էկյուվալենտի ռաղաց վալուտաշի սավարավոտոտ դոլաշտը գիտեմ ուրպեսանի խողնախողոտ էրտի աղխի։ Ավ թու գավիտուալիս ծին էպտի մաս ռա մաշտաբեպսի արի սավուբարի, դա ռա սկեմազից արի սավուբարով մեսաց ծալովանիս դոկտորովիտը շինագասակվետա սամենիստով։